Դե այսպես ասած ավարտեցինք այս տարածքի գործերը, այսինքն ծառերի էտը, որը մոտ 4 տարի կտրտել կամ ձևավորել էին կամ ձեռ չէին տվել, այսինքն որոշակի սաղարթ ունեինք, արդեն ծաղկաբույլեր ունի, ծաղկաբողբոջներ, պոզիտիվ բողբոջներ ունի։ Դրա համար էտելու կարևորությունը ինչն է, որ միանգամից լրիվ մասնագիտորեն դնես, խորանաս ու անմիջապես փչացրած սաղարթների վրա փորձես մաքուր բան ստանաս, շատ ճյուղեր կհեռացվեն։ Սրա վրա օրինակ բերեմ, տեսեք, հարում է, չէ՞ իրար, այս օրինակը, բայց մի հատ միջև դա ասելը նայեք, խորը կտրված ճյուղը վերքին շուտ փակվում է։ Նայեք, դրա համար ենք ասում բութակ մի թողեք։ Լավ, անցնեմ սրան։ Ինչի եմ սա թողել։ Եթե տեսեք, մենակ միանգամից այս խորքից հեռացնեի, ստե մենք ունենալու ենք շատ քիչ ճյուղեր։ Ճիշտ է, լցվելու է ընթացքում։ Ինչ արած, կարճացնում ենք, լայնացնում ենք տարածքը, գլխավոր նպատակը որ նա ճյուղը ճյուղից հեռացվի, ազատ լինի, տերևներով, սաղարթի խտելու բաներով, ստվերով չխտացնի, չփակի։ Բերքը որակով լինի, այս թվացial բութակները, երկար նիզակները կարճացվում է, ծաղկաբույլերը սաղ ամբողջը վրեն, մեկը մյուսից հեռացվում է, որպեսզի ծառը ոնց որ հարմարավետ բերքի տակ նստի, լուսավոր ծառ լինի, ինչքան օդաթափանց է լինում, այնքան հիվանդությունների դեմ քիչ էս քիմիկատ օգտագործում, սա միշտ հիշեք։ Նայեք, կտրվածքները հնարավորինս խորքին, որ բերքերը շուտ փակի, ամեն մի ճյուղի վրա, թե միամյա վեգետատիվ ճյուղի, թե այս նիզակների, օղակների վրա ինքը բերքի բողբոջներ է ունենում։ Այսինքն այս պետք է անես, որ ծառը ամբողջովին միանգամից իր մինուսները ճյուղես, քիչ ուղես, կարգավորես, բերես իր տեսքին։ Մի հատ այստեղ մի հատ էլ տես ծառ ունենք, մի րոպե տեսնեմ որն է, որ էլի սուր անկյան տակ աճած էր, այսինքն նես չի բոլորը չենք հեռացնում, ունենք նաև որ հեռացնում ենք։ Նայեք, էլի սուր անկյան տակ աճած է, սա գլխավորը հանել եմ այս ճյուղի, այս կոմի վրա կարճ փոխարինող ժամանակավոր կոկ տվենք, 1 տարի կնի, 2 տարի կնի, 3 տարի կնի եւ բերքի բողբոջներ ունի եւ ճշգրիտ սաղարթով էտելենք, որպեսզի երբ որ ինքը փոխարինող ունենա, նոր դա հեռացնեմ։ Այսինքն ոնց որ միանգամից չանեմ, օրինակ սրա վրա։ Սա շատ ճյուղեր ուներ, հենց այս նախորդ նյութից մեջ ես ալել եմ ցույց տվել։ Այս հսկա ճյուղը հանել եմ, ինչի, որտեվ սրա սաղարթը մեծ էր, ուներ տեղ, ճյուղեր ուներ, ազատ հեռացրեցի, որ ժամանակ շահեմ։ Ու ստացա այս, որ ինքը բոլոր կողմերից փռված ճյուղեր ունենա, նորմալ սաղարթ ունենա։ Ժողովուրդ ջան, ինչն է իմ գործողության, իմ նյութերից գցելու իմաստը, էլի մենք այնպես չի էսի գովազդում եմ, որ մեզի էտելու համար կանչեք, մենք մեր զբաղվածությունն հենց է, որ մենք մեր հիմնական այգիները ունենք եւ մեր աշխատանքներն անում ենք։ Պարզապես իմ տեղեկատվությունը, իմ փորձը փոխարինում է կներեք, որպեսզի եւ էտողները լավ, չգիտեմ, մկրատ բռնող ասեն, ոնց ասեմ, թող ինքներն ճիշտ հասկանան, համ իրանք սկսեն ճիշտ էտել, ես չեմ ասում բոլորին սովորեցնող ես եմ, բայց պրակտիկայից իմ YouTube-յան էջով, Facebook-յան էջով, այս էջերով, TikTok-ով ես իմացածը փոխանցում եմ, ով էլ տեղյակ է, կհասկանա, ես հասկանում եմ, թե չէ, ասած ես իմաստը նրանում է, որ չեմ ասում, որ բոլորը զանգեն, ասեն մեր այգին էլ կետեք, բոլորին օգտակար կլինենք ինչով կարանք, բայց չենք կարող մենք բոլորի այգիները մեզնով անել։ Բացառվում է, անհնար է դա, չենք կարող, ի վիճակի չենք։ Ուղղակի գաղափարով օգտակար ենք լինում, մեր հիմնական գործունեությունը ոնց որ ավելի որակյալ այգիների վրա է, որակյալ ինչի նկատի ունեմ, որ հիմնովից քո այն որ ծախսած գումարից մեզ վճարում են, արդյունքը լինի, դա սպասարկման մշտական գործն է եւ մեզ վստահված հիմնական այգիները։ Ինչ ասեմ, Ժորժ ջան, հիմնական այսքանը, մեկ էլ ենք ուզեի ասել, ինչքան ցավալի է, որ իրոք ցավալի է, ոչ թե իմ գործին խփում են, բայց մեր վիդեոները վերցում են, ռեկլամ անում իրանց համար, էլի արեք ժողովուրդ ջան, բայց մի մարկանց ներկայացրեք, որ իբրև այս նյութերը ձեր խմբինն է կամ եսիմինչ։ Սա կարծում եմ հասկացողը ճիշտ կհասկանա,
նույնիսկ եղել է, չգիտեմ, ցերորդ դեպքն է, որ հիմա անունից են գնում կամ գնում են ասում Real Garden-ի աշխատող ենք, նման բաներ, ցավոք զանգ եկավ, կիսատ կմնա հեսա։ Ինչ ասեմ, Ժորժ ջան, էս էլ սենց ավարտեցինք, թող Աստված բոլորից պահապան լինի, բոլորս ապրենք ազնիվ, արդար եւ Աստծո օրհնությունները ստանանք։ Այսքանը հիմնականում։